Ողջույն։ Սեպտեմբերի 6-ն է։ 4-ին 5-ը պակաս։ Ես հայտնվել ենք Ավանում։ Տեսակ Բաբաջանյան փողոցում էր։ Այն նորակառույց է։ Հեսա Դուզգան փողոցի կենտրոն։ Հեսա փողոցը։ Բաբաջանյան։ Ես էլ փողոցի մյուս կողմը։ Միատել են մայտ անցնեմ, են ձորի վրա տենանք ինչ տեսարանա։ Ես Բաբաջանյանն է, ես նորակառույցը, սենց ես փողոցի վրա սախս, ես չափսի բաներ եմ կառուցած։ Են մասը կենտրոնն է Ավանի, են որ ունիվերսամ կար և այլն։ Ես դպրոց է, կարծեմ 171 համարի։ Ստեղ սենց է, ես ինչ-որ նոր կառուցված շենքը, ես ամեջտեղը կսեցի, ամենահետևինը։ Այն կողմը արդեն մասիվն է երևում, սրանք մասիվի են, Լվովյանի վրայի շենքերն են։ Ես այդ նորակառույց Black and White էր անունը, այն կանգառն է։ Ես էլ նայեք ինչ սիրուն ծաղիկներ են Ավանում։ Եթե ասեմ, լավ ռայոնա դարի ահագին։ Ես դավ ռայոնում նայեք հող են վաճառում, 7570 քառակուսի մետր։ Հետաքրքիր է ինչ գներ են։ Այս այլ է նոր կառուցած, ես էտեղ էի կանգնած։ Են դեպի աչկոշիկի խանութա բատա, դեպի ձախել Basic House ինչ-որ։ Ես կոմն էլ ծաղիկները։ Էլի Բաբաջանյան փողոցը։ Դեպի ունիվերսամ ատանում։ Ես էլ մյուս կողմը։ Աշտևի վրա այդ սաղ առանձնատներ են նոր կառուցած։ 6-ին 10-ը պակաս։ Ես Աբովյան փողոցն ենք դուրս գալի։ Ես բանկի շենքի դալանն է։ Ես էլ դեպի Սայատնովա, են մեկը դեպի Թումանյաներ։ Ես մեկենանները Սայատնովայից եկան ես սև։ Եկեղեցին է Սուրբ Աննան ու կաթողիկ են երկեն։ Thank you.
երկինքը անպամած է, ու տոտ է մի քիչ, երևի անձրև գա, ես անինը, ես էլ սպասում են, որ փողոց անցնեն, ժողովուրդը. Չի փոխում լույսը, ահա փոխվեց. Նորա վեցին տասպակաս, այս սաղ ժամացությունները սխալ են, խի է հետակիրը, եկեղեցում աշկիս ինչ-որ տոնակատարից հարսանիքը երևի, հա? Եղեցիկ հակնված մարդիկ շատ են, տղամարդիկ կոստյումով, այս կողմն էլ սենց է, նստեղ հիշում եք ծաղիկ են ծախում միշտ, այս Աբովյանն են անցնում, Անիի կողմից են գալի. Ես հետ պատնում է, ես աղջիկը, մեր մասին, մենք գնում ենք ուրիշների մասին ենք լսում, ուրիշները գալի մեր մասին ենք լսում, ծանոթանում ենք.
Այստեղ բոլորը տուրիստ են, նայեք։ Ընդորը մեծ ասակ, մեծ մասը։ Ես էլ գնամ։ Ես մեր սիրած զինգերը։ Ելիսա Հայտնովան, դեպի Տիգրինկային թատրոն։ Ու հետ գնանք նույն տեղը փաստորեն։ Ես էլ մեր դալանը, որտեղից դուրս եկանք։ Լավ մնաք, ստեսնձեզ։